Հատվող զուգահեռների մեջ տեղում հայտված իրական մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո կիսաբաց լուսամուտներից։ Ներս բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV1 Talk Show-ին։ Առաջին բանը, որ զգում ես Հրազդան քաղաքի այս բնակարան մտնելիս, սարսռեցնող ցուրտն է։ Այստեղ է ապրում 36-ամյա Շուշանիկ Ալեքսանյանը։ Ամուսնուց բաժանվելու որոշումը նա ինքնուրույն է կայացրել։ Շուշանի 3 երեխաները՝ Գրետան, Նելսոնն ու Էրիկը, այստեղ լինում են հյուրի կարգավիճակով։ Այդ օրերին ցրտից չմրսելու ու չհիվանդանալու համար երեխաները տանը բաճկոններով են լինում։ Արդեն 11 տարի Շուշանիկը ունի հիմնական հասցե։ Նրան կարելի է տեսնել տարբեր քաղաքներում, տարբեր գործատուների մոտ աշխատելիս ու ապրելիս։ Շուշանիկն անձնական կյանքը դասավորելու մասին այսօր չի մտածում։ Դեռ երիտասարդ այս կնոջ միակ մտահոգությունը դարձել է զավակների ապագան։ Այժմ գործազուրկ տիկին Շուշանիկի միակ ցանկությունն աշխատանք գտնելն է։ Ակնհայտը անհայտ կիսաբաց լուսամուտների տաղավարում էր այսօրվա հերոսուհին, ասում է, դեռ մանուկ հասակից սկսեցին բոլոր խնդիրները, որը մինչ այսօր նա չի կարողանում հաղթահարել։ Դիմավորում ենք Շուշանիկ Ալեքսանյանին։ Բարի երեկո, շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար։ Երկու ամսական եք եղել, երբ որ հայրը մահացել է։ Ես հիվանդանոցում եմ եղել, ինչ որ որ մահացել է հայրիկս, ես չեմ տեսել, չգիտեմ։ Մեծանալով չէիք հետաքրքրվում, ինչի պատճառով էր հայրը։ Չէ։ Ինչու հետաքրքիր չէր։ Դրա ժամանակը չկար, ի վերջո։ Չէ, հետաքրքիր էր։ Հետաքրքիր էր, բայց մի երկու անգամ ամայիցս հարցել եմ, չի ասել, էլ որոշեցին դարապես չհետաքրքրվել։ Հայրական կողմի հետ շփում չկար։ Ես նույնիսկ չգիտեմ ովքեր են, չեմ ճանաչում, չգիտեմ։ Չի ասեմ ամամ ոչ մի բան ոչ մեկի մասին, մի քանի անգամ հարցրել եմ, սրա քեզ հետաքրքիր չի, որ ես եմ պահում, ինչ կարևոր է, թե ովքեր են։ Դուք 6 տարեկան եք մոտավորապես լինում, երբ որ մայրը որոշում է երկրորդ անգամ կյանք դասավորել։ Այո, ես 6 տարեկան եմ, երբ որ մաման որոշեց երկրորդ հայրիկիս հետ ամուսնանալ։ Դե մենք դեմ չենք առավել եւս, երբ որ ես չգիտեի հայրը ինչ բանա։ Ընթունեցինք, մեր մաման ամուսնացավ, մենք շատ լավ ընթունեցինք այդ մարդուն, այսինքն հայրիկիս։ Ինքը մեզ հետ շատ լավ էր, շատ բարի համբույր էր, տարբերություն չուներ իր ու իր սեփական երեխաների մեջ։ Հայրը սա երեխաներ ուներ, մենք նրանց հետ կապ չունենք։ Երբ որ արդեն մայրիկս երեխաներ ունեցավ, ահա, նրանց ընդհանուր երեխաների նկատի ունեք։ Նրանց ընդհանուր երեխաներին, որ ունեն 6 հատ երեխա իրենք ընդհանուր, մեր մեջ տարբերություն չկար, խորթություն։ Մենք ինձ ավելի շատ էր սիրում, հարգում, քան այս իր սեփական երեխաներին, որ իմ ցավոք սրտի չկա։ Ինքը մահացել է։ Ձեր ու մայրիկի հարաբերությունները ինչ կերպ են։ Միչև իմ աշխատելը, այսինքն 11-12 տարեկանում, երբ որ որոշեցի ես աշխատեմ, լավ էին։ Իսկ ինչի եք որոշում 13-ում աշխատել։ Չգիտեմ, ես երբ որ 8-9 տարեկան էի, միս ձգտում ունեի, որ աշխատեի, ինչ որ բանով օգտակար լինեի տունը։ Ինչի դրա կարիքը կար։ Հա, կար, խճեր, մենք շատ երեխան ենք, 8 երեխա ենք։ Կար, մաման մենակ էր։ Հայրիկը չէր հասցնում։ Հասցնում էր, բայց երկու ընտանիք էր պահում, մեկ մեզ, մեկ էլ իր իսկական երեխաներին։ Ինքը 3 հատ երեխա ուներ, երկու աղջիկ, մի տղա։ Ճիշտ եմ հասկանում, որ դուք նույնիսկ չեք քննարկում ծնողների հետ հարցը եւ ինքնուրույն եք որոշում կայացնում։ Հա, ես դպրոցից փախնում գնում էի աշխատելու։ Իսկ ով է ձեզ այդ տարիքում աշխատանքի ընդունում։ Գնացի, ճիշտ ասած, ես որ աշխատելու սուտ խոսացի, որ ինձ ընդունեն։ Սուտ տարիքը նկատի ունեք, սուտ դելեք։ Չէ, սուտ ասեցի, որ մամաս հիվանդ է, բայց այդ ժամանակ հիվանդ չէր իմ մաման։ Ասեցի, մամաս հիվանդ է, մամայիս պետք է օգնեմ, ուզում եմ աշխատեմ։ Շատ դժվար է, հա, որ շատ դժվարությամբ վարդանձազանան ինձ ընդունեց աշխատանքի։ Հետո ասեցի, որ մաման գիտի, ինքը այն բանով չեկա մերտում, որ ես ասեցի, մաման գիտի։ Որպես ով ընդունեցին ձեզ աշխատանքի։ Որպես աման լվացող, աման էի լվանում։ Հետո մաման, որ հիվանդացավ, փող էր պետք, ես այդ փողը հանեցի, մամաս ահավոր զայրացավ, նույնիսկ ծեծավ որտեից ու սկսեց ուրիշ բաներ մտածել, որ ուրեմն գնացել, ինչ եմ արել։ Ասեցի, որ աշխատում եմ,
դպրոց չեմ գնում, աշխատում եմ Վարդանձ ձեի մոտ։ Իսկ դպրոցից որևէ մեկը տեղյակ չէր պահում ձեր ծնողներին։ Զանգում էին մամային, ասում էին դպրոց չի գալի, ասում էին մամա խափում են։ Ես գնում եմ, խափում են։ Բայց ես ուզում եի աշխատել։ Այսինքն մայրիկի կողմից այնուամենայնիվ ձեր հանդեպ ավելի մեծ էր վստահությունը, քան ուսուցչական կազմը։ Հետո մի օր գնաց դպրոցի ժամանակ զանգեցին, դասերի ժամանակ, որ արի, մեր դասյանից մի հատ երեխա ինձ, ես մամա մոտ այսօր պետք է գա դպրոց։ Գնում եմ դպրոց, դասատուն ասում է, դե աղջկա պայուսակը բացի, պայուսակը սբացելուց ծիտիկներն են մեջից թռնում, այսինքն սպահում այ խոտի տակը, ծիտիկները բուն էին դրել մեջը։ Չէի բացում ոչ մի անգամ, որտեղ աշխատում էի։ Պենց չգնաց։ Փոխվեց ինչ-որ մի բան, սկսեցիք դպրոց գնալ, թե նույնիսկ մայրիկի։ Ես, չէ, ես որոշեցի, որ չեմ գնա, ես ասում էի, որ ես չեմ գնա, ես ուզում եմ աշխատել։ Որերոր դասարանից դուք դպրոց չեք գնացել։ Ես մինչև 4-րդ դասան եմ գնացել, հետո նայած հետո որոշեցի, որ ես արդեն գնամ, մենք որ շատ երեխան ենք, արդեն հայրիկս մահացել էր, ես մնացի տունը մամային էլի օգնելու։ Տիկի Շուշան, իմ համար մի քիչ զարմանալի է, եթե կարելի է ինձ բացատրեք, եթե դուք քիչ առաջ արդարացնում էիք ձեր քայլերը նրանով, որ ուզում էիք ընտանիքին օգնել, հոգս թեթևացնելու, եւ միևնույն ժամանակ մայրիկը զարմանում է, որ դուք գումար եք անում, ու դες ծեծում է։ Ինչի վրա էիք այդ գումարը ծախսում։ Ոչ մի բան, ես հավաքում էիք։ Հա, հավաքին եմ, երբ որ մաման հիվանդացավ, ես այդ գումարը տվեցի մամային, որ դեղեր առնենք, այդտեղ մաման չխայնացավ, որտեղ, որտեղ ես փոքր էի, 11-12 տարեկան, որտեղից կարա աղջիկը երեխան այդքան գումար ունենա։ Իսկ ինչի համար էիք հավաքում գումարը։ Տան համար, որ մի օր տամ մամային։ Ես երազանքներ ունեի, բացի դրանից ուզում էի գնալ երաժշտական սովորեի, դերասանուհի դառնալ, ուզում էի, որ ինչ-որ բաներով մամային օգնեի անեի, բայց երբ որ մաման հիվանդացավ, չարեցի, բայց հիմնականը։ Իսկ առաջնայինը այդ գումարը ուզում էիք ձեր ուսման վրա ծախսել։ Չէ, մամային։ Հետո դա, երբ որ արդեն մենք նորմալ կլինենք, այդ ժամանակ, չէ։ Բայց սկզբից մայրիկի առողջական խնդիրներ գլուխ չէին բարձրացրել։ Ինձ համար այնուամենայնիվ ինչ որ մի կերպ անհասկանալի է դեռ։ Շուշան, դա ուղված էր հոգեբանական անկախացման ընտանիքից։ Այսինքն, որ ես մեծ եմ, ես կարող եմ, չէ՞ որ դպրոց չգնալ, գնալ աշխատանքի արդեն սոցիալական նորմի խախտում է։ Երեխայի առջև պատասխանատվություն է դրված, ուսուցումը ավարտել, հետո նոր անցնել աշխատանքի, իսկ այդ ամենը անել թաքուն արդեն սոցիալական նորմի խախտում է, որը որ սովորաբար վրա է հասնում նույն այն տարիքում, ինչ տարիքում, որ արեցիք դուք դեռահասության փուլում։ Կար այստեղ հոգեբանական անկախացման միտում, որ ես անկախ եմ, ես կարող եմ անել այն, ինչ ուզում եմ։ Չէ։ Ուղղակի ուզում եմ մամային օգնել, որտեղ մենք դրա կարիքը շատ ունենք։ Ասում են գումարի կարիք շատ ունենք։ Մաման մենակ էր, հայրացուս։ Բայց այնուամենայնիվ մամայի կողմից չխրախուսվեցիք, չէ՞, դուք երբ որ գումարը ցույց տվեցիք։ Հա, մամայի կողմից չխրախ մանչարեցի, որ այսինքն անում եք առավել եւս, երբ որ նույն երբ որ մայրիկը իմանում է այս ամենը, որևէ կերպ դրությունը չի փոխվում։ Փոքր երեխայի, որ օրինակ Մուրադյան, այստեղ հարցում է, որ չէ, հաց չի ուտում, ինչ որ մի կերպ համոզում են։ Ես իմ օրինակով եմ հիշում, որ ինձ համոզում էին, որ հարևանի տուն ուղաթի ռեիչել, որ ուտես կգնանք եւ այլ, եւ այդպես շառնակ, հիմա էլ նույն վիճակը, արդեն հաջորդող սերունդների հետ է մեր տանը։ Ձեզ ձեր մայրիկը չեր կողմնորոշում, ուղություն չեր տալիս, համոզում կամ սաստում։ Ասում էր, գնա սովորի, եթե ուզում ես աշխատես, կսովորես, կփորձես, հետո կաշխատես։ Ես արդեն քանի շուտ չէի գնացել, անկեղծ ճամանչում էի արդեն գնալի դրանից հետո դպրոց։ Որքան չէի գնացել։ Երևի 2 ամիս ավել չէի գնացել, ճամանչում էի արդեն, որ ես պետք է գնայի։ Իսկ դպրոցից որևէ նախաձեռնություններ չկարծես դպրոց տանելու, ողորթելու, օգնելու այդ առումով։ Ուսուցիչներ դասեք տնորեն։ Կար, մաման ասեց, ես խոսացել եմ տնորենի հետ, ոչ մեկ ոչ մի բան չեն ասի, գնաս զրոյից կշարունակես, սովորես, բայց ես չգնացի, հետո որոշեց մաման տեղափոխել գիշերօթիկ Սիսիանի, ասես, որ ամանչում ես, ուրեմն այդտեղ գնա։ Բաներ կար, որ իմ կարծիքին էլ հակառակ էր մաման արդեն անում, ես չէի ուզում, իրոք չէի ուզում ոչ գիշերօթիկ գնայի, ոչ դպրոցը, ուղղակի ուզում էի աշխատել։ Իսկ սովորելու մեջ ձեզ ինչը դուր չէր գալիս։ Չէ, ես սիրում էի սովորել, բայց քանի որ արդեն որոշել էի աշխատեի, չէի ուզում սովորեի, բայց սիրում էի սովորել, ուզում էի ինչ որ մարդ դառնա, ինչ որ մի բան։ Իսկ գիշերօթիկ ինչի ուղարկեցին այդ դեպքում։ Դե
Ես որ ասեցի, ես էլ չեմ գնա այդ դպրոց, ամանչում եմ գնալ։ Ին որոշեց, որ տեղափոխեր գիշերօթիկ, որ այնտեղ սովորեի։ Դե բնական էր, այնտեղ չէի կարա փախնել, գնայի աշխատանքի։ Էլ ինչ ինքնուրույն որոշումներ Շուշանը կայացրեց եւ ինչպես դրանք ազդեցին այն ամենի վրա, ինչ այսօր է տեղի ունենում։ Փոքրիկ դադարից հետո մենք վերադառնալով անպայման կպատմենք ձեզ։ Հեռու մի գնացեք։ Գլխավորն այս աշխարհում այն չէ, թե որտեղ ենք մենք կանգնած, այլ այն, թե դեպի ուր ենք մենք շարժվում։ Կիսաբաց ծուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում եւ Կիսաբաց ծուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում մշտապես պատրաստ են ձեր կողքին կանգնելու։ Եթե դուք էլ հարգելի հեռուստատիտող ցանկություն ունեք միանալու մեր գործին, ապա օգտագործեք կոորդինատները, որոնք այս պահին տեսնում եք ձեր էկրանի ներքևի հատվածում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Ձեր հերթական ինքնուրույն որոշումը արդեն անկախացած տեղի է ունենում այն ժամանակ, երբ դուք որոշում եք կյանքը կապել տղամարդու հետ։ Ո՞վ էր պատահած տղամարդը։ Շահենը։ Ո՞վ էր, որտեղից էիք ճանաչում նրան։ Ես աշխատում եմ շինարարությունում։ Ահա։ Հերթական ինքնուրույն որոշման արդյունքներ շինարարությունում աշխատանքի անցնելը։ Չէ, շինարարությունում աշխատել եմ մամայի հետ։ Ահա։ Բեֆոր գնացինք Լաչին, այնտեղ ուրիշ աշխատանք չկար, բացի շինարարությունները։ Իսկ Լաչին ինչի տեղափոխվեցիք։ Բերձոր։ Չգիտեմ, մաման որոշեց, որ գնանք հայրիկիս մայից հետո, գնացինք այնտեղ։ Շինարարությունը մամա տավ աշխատել։ Որտեղ էլ ծանոթացաք Շահենի հետ։ Հա, մամա որ աշխատեց, ես էլ ուզեցի, որ հետո գնամ աշխատեմ։ Ո՞վ է Շահենը։ Բրա մեր տնորենի վարորդներ եւ պրարաբայտեղի։ Իսկ այդ ժամանակ քանի տարեկան էիք, Շուշան։ 15, 13 տարեկանից շինարարությունում մամայի հետ աշխատել եմ։ 15 տարեկան էիք։ Հա։ Իսկ Շահենը 20 տարի ինձանից մեծ էր։ Վաո։ 35 տարեկան նա ուներ ընտանիք։ Հա։ Երկու աղջիկ, մի տղա։ Ահա։ Երեխաներից մեկը իմ տարիքին է, չգիտեմ որ մեկը։ Ահա։ Երեխաներից մեկ իմ տարիքին էր։ Դուք հենց 15-ում էլ սկսել եք հարաբերվել Շահենի հետ, համատեղ կյանք ունենալ, թե դա ինչ ժամանակ անց է։ Չէ, հենց 15։ Իսկ ձեր մայրը խրախուսում էր ձեր միությունը։ Չէ։ Չէ, մաման սկզբում, երբ որ մենք շինարարությունում աշխատում էինք, հետո մաման որ աշխատանքից դուրս եկավ, ինքը լավ չէր, վատառող չէր։ Ես էի աշխատում արդեն։ Այդ ժամանակ մեծ քույրիկս արդեն ամուսնացած էր։ Հետո մաման դայ մամայի հիվանդակին մտածելակերպնա բոլորիս, ոչ թե մենակ ինձ, բոլորիս մասին է նույն կերպ մտածում արձագանքում։ Երբ որ մեր տնորենի ասելով, այդ Շահենը մեզ ինձ ու մի կիներ էլ մեզ հետ աշխատում շինարարությունում, ասել էր, որ մեզ տուն տանի բերի, միշտ միջև նախքան իմ որոշումը, ոչ մի բան, տանում էր տուն գործից։ Իմ մաման միշտ մտածում էր, դու իրա հետ ես, դու չգիտեմ ինչ, հետո գնացել էր միլիցայացուն, որ աղջկաս խափել է, աղջկաս հետ է։ Այդ ժամանակ ոչ մի բան։ Բա ինչ տեղի ունեցավ 2 տարի անց, որ այդքան մտերմացաք Շահենի հետ։ Մի օր առավոտը շուտ մաման հետս անընդհատ վիճեց, շատ շատ ահավոր։ Արդեն հոգնել է իր վեճերից, անհնարին էր իր այդ ապրելը, իրոք շատ դժվար էր, ես էլ չէի կարող, որ ես շատ համբերատար եմ։ Հելա լացելով ասեցի ինքս ինձ, ասեցի վերջ այսօր, եթե ով որոշի ամուսնության առաջարկանի կամ ընկերություն, ես այսօրվանից դա կանեմ, մենակ էլ այդ տուն ոչ չդնեմ։ Ինչի դուք ամեն օր ամուսնության առաջարկ էիք ստանում ու մերժում։ Չէ, ես էլ։ Բա ինչի էիք նման նախապատրաստվածությամբ դուրս գալիս տանից։ Չգիտեմ ինչի այդպես մտածեցի։ Շուշան, այսինքն ազատագրման ելք էր դա ձեր համար, հա՞, մամայի հետ հարաբերությունների վերջ դրման ելք էր ամուսնանան պրծնը։ Մի գուցե, չգիտեմ, մի գուցե։ Հախուստ տանից ուրիշ ելք մտածում է, դրսում չմնամ, ամուսնանամ, գնամ մեկի տուն։ Բայց այս դեպքում ամուսնություն չէր այլ ընդամենը։ Հա։ Կապ, թե ինչ տեսակ կապ, ինքներդ դուք երևի հասկանում եք, մեկնաբանության կարիք դա չունի եւ ի վերջո դրա համար էլ չեք, որ այստեղ եկել այսօր։ Շահենն էր փաստորեն առաջին պատահած տղամարդը, ով այդ առաջարկությունը արեց։ Այո։ Սկսեցիք համատեղ ապրել, թե։ Չէ, ինքը ասաց, որ ես ինչ որ բան կանեմ, որ եթե դու չես ուզում մամայի հետ ապրես, ես ինչ որ մի բան կանեմ, բան։ Ես այդ օրը մնացի իր տանը, բայց ոչ մի բան։
Մի երևի մի շաբաթ անցել է, որ հետ մեր մեջ ինչ-որ բան արդեն եղել, միչև ես առանձին եմ ապրել, ինքը միած սենյակ խոսացել էր վերցրել, ես առանձնացել էի արդեն, չէի գնում, դե այնց դու մամաս անդատելի գալիս էր, նոր հետո դրանից հետո մեր մեջ ինչ եղել արդեն դրանից հետո եղել իմ համաձայնությամբ արդեն։ Դիկի Շուշաննաբաուր էին ընտանիքը, ընտանիքի անդամները, դուք ասեցիք, որ բալիկներ ուներ, գին ուներ։ Իրանք ընտանիք ապրում էին Էջմիածինում, երբեմն հույր էին գալի իրան։ Դուք գիտեիք այդ ժամանակ, որ ինքը ընտանիք ունի։ Հա, լավ, դուք էստեղ ասեցիք, որ կարծես մեզ հետ համաձայնեցիք, որ տնից փախչում էիք, այսինքն ձեր իրականությունից փախչում էիք, մտածում էիք, որ այն իրականությունը, որտեղ հայտնվում եք, ձեզ ավելի հաճելի էր, քան ձեր տան կոնֆլիկտները։ Ես այդ ժամանակ չէի մտածում դրա մասին։ Իսկ դուք ձեզ հասուն համարում էիք այդ տարիքում, որ ինքնուրույն որոշումներ կա, ես պիտի այսպես որոշեմ, այսպես անեմ, այսպես պիտի դասավորեմ իմ կյանքը։ Հասուն անձնավորություն 15 տարեկանում ձեզ համարում էիք, փորձեք հիշել։ Չէ, ուղղակի երևի այդ տարբերակը, որ ես մամայից հեռու լինեմ։ Իմ համար համենայն դեպս հենց այս պատմությունների շարանն է, որ բերում է այն վերտարությանը, որ մենք այսօր ունենք, ակնհայտ անհայտը, որովհետև ամեն ինչ կարծես ավելի պարզ է, քան կարող է լինել, բայց դեպի անհայտություն է տանում եւ յուրաքանչյուր անգամ ձեր դեպքում։ Կարճ ժամանակ անց ծնվում է ձեր առաջնեկը, Երանուհի եք նրա անունը։ Այո։ Բայց միևնույն ժամանակ Երանուհու հետ կապված հայրության հանգամանքը որոշում եք թաքցնել Շահենից, իսկ ավելի կոնկրետ նախնական զրույցում պնդում էիք, որ դուք չեք ուզել, որ Շահենը իմանա իր երեխանը ինչու։ Ես երբ որ արդեն հասկացա, գիտակցեցի ինչ եմ անում, ինքը ընտանիք ունի, ես չեմ կարող թույլ տալ իր ընտանիքին բաժանում լինի, որտեղ ինքը ուզում էր բաժանվել Շահենը, ես ես դեմ էի, որտև ես երիտասարդ էի, իրոք ուզում էի իմ կյանքը դասավորել, բայց չէի ցանկանա ուրիշի դժբախտության վրա։ Այսինքն ձեզ համար ընդունել տարբերակ էր, որ Շահենը մտածելու էր, որ դուք նրանից բացի այլ տղամարդկանց հետ եք հարաբերվում։ Չէ։ Ինչ, ուրիշ տարբերակ չկա, եթե դուք մի տղամարդու ում հետ ապրում եք, ասում եք, որ երեխան քեզնից է, այլ տարբերակ դրան չկա, ուրեմն գոնե մեկ այլ տղամարդ մասնակցություն պիտի ունենար այդ գործում։ Ես, որ ինքը հարցրել արդեն հարցրեց, որ ես հղի եմ, ես իրան ասեցի, հա, բայց քոնը չի, քեզանը չի, նրա համար, որ ինքը հեռու մնա ինձնից ու իմերից։ Իսկ ինքը ինչպես արձագանքեց դրան։ Ինքն ասաց, չեմ հավատում ու ես թողել եմ գնացել եմ Սիսիան, արդեն նրա համար, որ ինքը ինձանից ու իմերից հեռու մնա, երկու ամիս ընդ է վարձով եմ մնացել, աշխատել եմ։ Հետո երբ որ ընկերուս հետ նույնի հիմա ստացի Գերմանիայում, խոսացի, ասաց Շահենի կինը լավ չի, գնացել է Էջմիածին, հարցրեցի գալու է, ասաց չէ, ես եկալ նորից Լաչին, աշխատեցի շինարարություն, երկու-երեք ամիս աշխատեցի, ինքը եկավ։ Արդեն այդ ժամանակ բավականին մեծ ղույցուն ունեի, մի անգամ էլ մոտեցավ, ասաց ինձանից հեռու մնա, ես չեմ ուզում, որ քո հետ որևէ մի կապ ունենա, քո կյանքով ապրի, ու ես գիտեի, որ կինը քացկեղով հիվանդ է, կրծքից ու գլխից քացկեղ ուներ, ես չէի կարա թույլ տալ նրան իմ կողքին լինել, ոչ թե իր հիվանդ կնոջ։ Ցավոք սրտի երեխան երկար չի ապրում Երանուհին, ինչու։ Այդպես էլ չհասկացա, մարտի 11-ներ ահա որ անձրև էր, ես նրան կերակրում էի առավոտյան ժամը 7-ին, նա ոչ ուրիշ որ բան էր հասկանում, ձերքերը գցում էր երեսիս, գցում էր իր երեսին, ինքս ինձ ասեց, ես շումնել էր ոռնում, ասի տենաս ինչ ամեղ մարդու գլու խաղթելու, ես շումը սենց հաչում ու անձրևն էլ գալիս է, կերակրեցի կողքս, դրեցին ամենը 5 րոպե, ոչ ավելի, մամայիս թորաքույրը մահացած էր, ասիս եկավ, ասեց, հելի երբ գալիս եմ քնած ես, հելել եմ ու ամիջապես երեխային եմ նայել, քույրիկիս տանն էի ապրում էջը, մանակ եվ որ ազատվել է, քույրիկս իրան տուն տարամեց, քույրս, Լուսինեն, հելել եմ նայել եմ երեխում, բացել եմ բալորը ու գոռացել եմ, Լուսինը երեխեն ու էլ ոչ մի բան չեմ հիշում, եվ որ արդեն գիտակցունս եկել է տեղը տեսել, երեխուն արդեն սեղանի վրա են դրել, ու քույրիկս բժշկուն կանչել էր առավոտվա 8-ին, ինքն եկել էր գիշերվա ժամը 2-ին,
ասեց, եթե 4 ժամ շուտ գայի, ես երեխուն կփրկեի։ Դուք տան եք երեխուն, շատ կներեք, որ սենց եմ ասում, ինչի եք սպասում բժշկին։ Ձեր քույրը բա ինչ էր անում։ Քույրը կբժշկու էր, կան չէ, երեխան մահացած էր։ Չէ, դուք ասում եք 4 ժամ շուտ կարելի էր փրկել, չէ՞։ Բժշկուին էր ասում, որ 4 ժամ հետո, եթե 4 ժամ շուտ գայի, կփրկեի։ Ինքը ինչ որ հայլի դրեց երեխուն։ Հասկանում եմ, ձեր քույրը թող տաներ, հարևան, ընկեր, բարեկամ չկա, որ երեխային հարցնի։ Դե ուղղակի որ հենց տեսել են երեխան արդեն անշարժ է։ Որտեղ եք դուք, որ մարզում եք այդ ժամանակ։ Լաչինում։ Բերձորում։ Ու երեխայի ասեք, քանի ամսական էր այդ ժամանակ երեխան։ 17 օրական։ 17 օրական։ Շուշան, իսկ ինչ խնդիր էր ունեցել երեխան, բացահայտվեց, ինչի պատճառով։ Ոչ մի խնդիր չի ունեցել, ինքը շատ առողջ էր։ Բայց երբ որ մահացել էր արդեն եկավ գիշերվա ժամ 2-ին բժշկուհի կոչեցյալը, ասես տանենք երեխուն Գորիս, որ հերձեն, Լաչինում նման բաներ չկար, ես չթողեցի արդեն։ Երեխան լավն էր։ Լավ։ Որպես մայր հիշում եք նրան։ Հրաշք էր, ոնց կարող եմ ես նրան մոռանալ։ Նա իմ կյանքի ամենակերջանիկ օրն էր, երբ որ ես նրան ունեցա, ու ամենաձավոտ հիշողությունը, երբ որ նրան կորցրեցի։ Ամենայնպես այդ ցավոք հիշողությունից բավական կարճ ժամանակ անց որոշում եք կյանք կապել մեկ այլ տղամարդու հետ, ամուսնանում եք շատ արագ։ Ճիշտ է, որտեվ լավ մայր ունենալու համար։ Լավ մայր ունենալու համար։ Լավ մայր։ Երևի մի քանիսը կերազեին իմ մամային, իմ մամա ունենային, որ աղջիկների կյանքը դժոխ սարքեր։ Աղջակերտների մեջ եք ձեր մայրիկի մասին խոսում։ Կրկին փախուստ էր մայրիկից, հա, մայրիկն էր պատճառը, որ երկրորդ անգամ էլ ամուսնացաք։ Այդ ժամանակ արդեն ուզում էի իսկական ընտանիք կազմել։ Իսկ մայրիկին հաղթել եք, ձեր ամբողջ կյանքի ընթացքում հաղթած, հաղթանակած զգացողություն ունեցել եք երբևէ։ Այնպես չի, որ ես իրան ուզում եմ ինչ-որ բանում հաղթեի, բայց ուզում եմ շատ բոլոր գործողությունները դրան են ուղված։ Բազմիցս ապացուցել եմ, որ ես իր ասածը չեմ։ Շատ-շատ եմ ապացուցել։ Ինչ Շուշաննա, դուք հիմա 30 անցկին եք ու նշում եք անընդհատ, որ թե 11 տարեկանում, թե 13 տարեկանում այր անընդհատ հարցնում էր, որտեղից այս փողը, հանկարծ ա չանես, հանկարծ նա չանես։ Հիմա երբ որ դուք հասուն կին որպես նայում եք ձեր անցյալ, ինչ եք կարծում, տվել եք ինչ որ մի առիթ, որպեսի ձեր մայրը այդպես կարծի։ Չէ՞ որ մայրը ուղակի օթից չի կարող երեխայի մասին այդպիսի կարծիք ունենալ։ Չէ։ Իսկ դրա պատասխանը դուք ունեք, ի՞նչ եք կարծում, ձեզ քիչ էր սիրում, ձեզ կասկածում էր, ի՞նչն է։ Երևի չէր սիրում։ Ու միչև հիմա երևի չէր սիրում։ Դա կարծում եք միայն ձեզ էր ուղեղված, թե մյուս երեխաների նկատմամբ էլ վերաբերմունքը նույնն էր։ Չէ, մնաց ուրիշ աղջիկների, այսինքն մնացած քույրիկներիս էլ ինչ որ չափով նույնը, դա ասում եմ, դա իր ամոթ իր հիվանդությունն է։ Ինչն է հիվանդությունը։ Աղջիկներին չէ սիրելը։ Չէ, վիրավորելը, անպատիվ բառեր ասելը։ Իսկ տղաներին նմանատեպել նրան, եթե նրանք դուրս են գալի, մի ժամ ուշ են տուն գալի, հավել պակաս սկսում ահելու։ Բայց նրանց նրանք այդպիսի վարկ դրսևորել են ձերպես, փախուստ տանից կամ շուտ ամուսնություն։ Չէ, չէ, ոչ մեկ։ Միայն բացի ինձանից ոչ մեկ։ Միայն ես։ Երկրորդ ամուսնությունը արդյոք երջանկացրեց մեր այսօրվա հերոսուհուն եւ վերեց ցանկալի խաղաղությունն ու փախուստը սեփական մորից։ Փոքրիկ դադարից հետո ճշտենք միասին։ Հեռու մի գնացեք։ 13 տարեկանից նա ապրեց մենակ, սեփական որոշումները կայացրեց եւ ուր են բերել այդ որոշումները, մենք փորձում ենք ճշտել մեր ծաղավարում։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, բարև ձեզ, եթե մեզ նոր եք միացել։ Առաջին բանը, որ զգում ես Հրազդան քաղաքի այս բնակարան մտնելիս, սարսռեցնող ցուրտն է։ Այստեղ է ապրում 36-ամյա Շուշանիկ Ալեքսանյանը։ Ամուսնուց բաժանվելու որոշումը նա ինքնուրույն է կայացրել։ Շուշանի 3 երեխաները՝ Գրետան, Նելսոնն ու Էրիկը, այստեղ լինում են հյուրի կարգավիճակով։ Այդ օրերին ցրտից չմրսելու ու չհիվանդանալու համար երեխաները տանը բաճկոններով են լինում։ Արդեն 11 տարի Շուշանիկը ունի հիմնական հասցե։ Նրան կարելի է տեսնել տարբեր քաղաքներում, տարբեր գործատուների մոտ աշխատելիս ու ապրելիս։ Շուշանիկն անձնական կյանքը դասավորելու մասին այսօր չի մտածում։ Դեռ երիտասարդ այս կնոջ միակ մտահոգությունը դարձել է զավակների ապագան։ Այժմ գործազուրկ տիկին Շուշանիկի միակ ցանկությունն աշխատանք գտնելն է։ Ակնհայտը անհայտ, կիսաբաց լուսամուտներից շնորհակալություն, որ մեզ եք ընտրել։ Եվ այսպես տիկին Շուշանիկ, երկրորդ ամուսնություն, ով էր թեկնածուն, ով էր այն տղամարդ, ում հետ որոշեցիք կյանք կապել։ Նվեր Հովսեփյանը։ Ով էր նվերը։ Մենք ամուսինը։
Որտեղից նվերի հետ ծանոթությունը, որտեղից նրան գիտեիք։ Քույրիկս հարս էր դա իրանց տանը, նորայրի կիններ, հիմա որը մահացել է ցավոք սրտի։ Տատիկն էր մահացել, գնացի ցավակցության այդ ժամանակ, ճիշտ է, ընտանդրությունն էի ամուսնության, բայց ոչ են ծանծամբ իրանց ընտանիքում։ Բայց ինչու ստացվեց այդպես։ Գնացի ցավակցության տատիկի մահանալուն, տեղից խոսացին քույրիկս, մի քիչ խոսաց ինձանից փոքր քույրիկս Նարինեն։ Ասաց քեզ հաճելի է, որ մաման տեղին, ատեղին քեզ վիրավորում է, դե հիմա երեխա է մահացել, քո կյանքը դասավորի։ Ու առաջարկեց տեքրոջը։ Հա, ասաց ինչ կլիներ, քոքուր մի տան մեջ կլինենք, լավ կլինի։ Բայց նվերը համաձայներ կար։ Հա, հետաքրքրվածություն ձեզանով։ Մի անգամ քույրիկս ասել էր, մանը քույրիկ ունեմ ամուսնացած, բաժանված է, ինքը այդպես էր ասել, երևի միգուցե ամաչել էր, որ ասել ես ինչ եմ արել, դե բայց երեխա ունի մահացած, բան կիսուս ասել էր, եթե իրար կհասկանան, թող կան ապրեն։ Իսկ իմ կիսուր կեսը շատ լավ մարդիկ են, ես մինչև հիմա էլ իրան շատ եմ կարոտում, բայց դա կապ չունի, որ իրանց տղան անուղեղ էր։ Անուղեղ էր։ Ահա։ Ինչով էր անուղեղ նվերը, ինչու՞ էր դրսևորվում։ Ինքը երբեք չէր մտածում, որ երեխաներ ունի, ընտանիք ունի, ինքը իր աշխատանքի իր վրա վաֆլի պեչեներ առնում, լցնում գրպանները երշիկ, անգամ փլավը, գրպանից փլավ եմ հանել, շորերը լվանալուց փլավ եմ հանել։ Այսինքն իրեն համար էր ծախսում, ընտանիքի համար աշխատած գումարը, դուք ասում եք։ Հա։ Եվ ձեր համատեղ երեխաները, որոնք հետագայում ծնվեցին, ոչ մի կերպ հայրիկի կողմից աջակցություն չէին ստանում։ Չէ, կիսուր կեսրաս էին օգնում։ Դե տանը մենակ մենք չենք, երկու տղաներ էլ ունեն։ Քանի երեխա ունեցաք դուք նվերից։ Ես առաջնեկս որ ունեցա Գրետայից, որոշեցի, որ էլ երեխա չունենա։ Փող էի հավաքան, որ ներսոնից չունենայի, կիսուրս վերցրել էր, փողը պահել էր, ու ասում էր, դե տղայա կփոխվի։ Այդ ժամանակ ես աղջկան ժամանակով էի որոշել արդեն բաժանվել, որտեղ հասկանում էի։ Այսինքն երկրորդ հղիությունը որոշել եք ընդհատել գումար հավաքելով, հա՞։ Որ չլինի, որտեղ անհնար էր իր այդ իսկապես ապրել, կիսուրս ասում էր կփոխվի, մենք էլ կօգնենք։ Ի՞նչն էր այդքան անհնար դարձնում ձեր համատեղ կյանքը։ Գալիս էր սուտ խոսում էր, ասում էր ինձ ես ինչը ծեծելա։ Գալիս էր նստում էր երախոպես լացում էր։ Ինձ Արկադյան ծեծելա, չգիտեմ ով ծեծելա։ Ես էլ գնում եմ, ասում եմ, ինչ եք ծեծում։ Հա, հասկացանք, խեղճա, միա միտախ եք ծեծում կամ խամում, ասում եմ, ինձ ասում եք, աղջիկ դու կարող ես հիվանդ ես, ու այդ պրոբլեմ ունես, ո՞վ է քո ամուսնուն ծեծել։ Գալիս էի, ասում եմ, հա, դե խմած եմ եղել, չեմ հիշում։ Ասենք մի անգամ չէր, երկու անգամ չէր, բացատրում էր, խոպես բացատրում էր, նաև հերսես չի կարա լինի, մենք ընտանիք ենք, ինչի բոլորի պես։ Բայց ձեր պատմածից երևում է, որ ձեր ամուսինը ոչ ադեկվատ վարք ուներ, և կարծում եմ ոչ ադեկվատ հոգեվիճակ։ Կար որևէ տեղ հետազոտություն անցել էր, կար այդպիսի ինչ-որ դիագնոզ արված բան, փաստաթուղթ տղամարդ հետ կապված։ Չգիտեմ, բայց իրանք չեն ծառայել։ Չի ծառայել։ Չէ, իրանք երեք եղբայրովը չեն ծառայել։ Չեք փորձել հետաքրքրվել, ինչու համար չի ծառայել ինքը։ Լիտ, ինձ թվում է համենայն դեպս սեփական վերլուծությունը, որը շատ սուբյեկտիվ և խիստ անձնական է, հա, և բոլորովին չի նշանակում բժշկական ախտորոշում, եթե չլիներ խնդիրներ այդ ընտանիքում, ապա ներերություն տիկին Շուշան, նրա կարգավիճակը կամ անցած ճանապարհը պարզապես հաշվի կառնեին հարց տանելիս։ Այս դեպքում այն, որ երկու կողմից էլ այսպես խնդիրներ են եղել, համաձայն ավանդական մտածելակերպի, դրանք պարզապես մոռացվել են կամ փակել են աչքեր դրա վրա և ստացվել է այն, ինչ ստացվել է։ Դուք ժամանակի ընթացքում բաժանությամբ երեխաների հետ տեղափոխվում եք քույրիկի մոտ, և հետո որոշում եք աշխատանք որոնել, երեխաներին թողնում եք քույրիկի մոտ, որտեղից էլ երեխաները ձեր մեկ ամիս բացակայության ընթացքում հայտնվում են գիշերօթիկ դպրոցում քույրիկի ձեռքև։ Այո։ Ինչու՞։ Այդտեղ հարմար չէր, երեխաս դպրոց չէր կարում գնալ, ես չէի կարում երեխաներին աղջկաս դպրոց տալ, որտեղ ինքը առաջին դասն է, ես ստիպված գնացի Ղափանտուն գործ ճարելու։ Հիմա իրաս քույրիկի ստանորենի ասելով մի քիչ էլ իրաս չգիտեմ, որոշեցին, որ երեխաները տան մանկատուն ու մի լավ լեկցիա գրելով միլիցայությունում, որ ես երեխաներից թողել եմ գնացել,
Դե միչև իմանում եմ, հենց իմացած օրս գալիս եմ ամիջապես ես ինքս միլիցայություն, ասում եմ, որ ես այդ ուղղությամբ չեմ գնացել ուղղակի աշխատանքի համար։ Տալիս եմ տանտիրոջ համարն ու որտե ես աշխատում եմ համարները, իրանք ճշտում են, որ իսկապես ես աշխատելու եմ գնացել տուն վարձելու, հեչ չի տունը վարձելը մի օր սոված, մի օր դրսում հունվար ամսին մնալը, դեկտեմբեր հունվար ամսին։ Արդեն դասավորված, որ պետք է գայի տանը երեխեքիս, անգամ բոթասներ էի առել, որ պետք է գայի ակցնեի տանեի։ Ընկերուհիս զանգում է, որ երեխաներս շուշվա բերդում են իհարկե, ճշտելով արդեն հասկանում ենք Լաչինի մանկատունը։ Վեց ամիս ժամկետով օրը կես ժամ թույլ էին տալի երեխաներիս դայակների ներկայությամբ տեսնեին։ Այսքան չեք կարողանում երեխաներին վերցնել հետ։ Չէ, չեն տալի, միչև ես արդեն աշխատանք ու ինչ-որ հարմարանք ունենամ, տարուկես թղթերի մեջ գրում եմ, որ տարուկես եմ թույլ տալի մնան, միչև ես դզվեմ։ Իսկ ինչ հիմնավորմամբ էր քույրը հանձնել երեխաներին մանկատուն։ Դե երևի, որ ես չէի զանգել, չէի ասել, ես ուրեմն չեմ մտածել, երևի թողել եմ երեխեքին, գնացել եմ իր վրա, չգիտեմ։ Իսկ ինչու չէիք զանգահարում։ Իրանք հեռախոս չունեն, իրանք հարևանը չուներ։ Իրանք հեռախոս չունեն, հարևան չունեն, իրանք հենց այդ իրանք տնօրեն է, ու իրանք էլ գնացիք աշխատանք փնտրելու։ Չէիք մտածում երեխաներիս մասին ինչպես տեղեկանամ։ Մի կերպ կարելի էր դա անել։ Դե ես չպատկերացրեցի, որ ես մի ամիս կբացակայեմ, որտեվ ես լավ մեկ օր մայրը տանից եթե բացակայեմ, արդեն անհանգիստ է լինում։ Հա, բայց ես իրանց ասել էի, որ ես մի շաբաթից կգամ, բայց այդ մի շաբաթը դարձավ մի ամիս։ Եվ այդ ընթացքում երեխաները հայտնվեցին այնտեղ, ուր կիսաբաց լուսամուտները վերջին օրերի ընթացքում թողարկում պատրաստելիս զանգ կատարեց։ Դա իհարկե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 2 գիշերօթիկ հաստատությունն է, տնորենի հետ զրուցեցինք, պարոն Սամվել Քոչարյանը պատասխանեց մեր զանգին, ահա թե ինչ էր նա հիշում այդ օրերից և ինչ պատմեց այս պատմությունից։ Երեխեքին մեր մոտ ոստիկանությունն է բերել, երեխեքին թողել էր 3-4 ամիս այդ իր փոքր քրոջ մոտ, փոքր քունել շատ մի լավորի չէր, որ այդ հարավում ապրում է, ու ստիպած երեխեքին նա ոստիկանության միջոցով բերեցին գիշերոցին դպրոց։ Երեխեքը սարսափելի վիճակում, հիգենիկի իմաստով, Էրիկը փոքր երեխեն, 42-3 համարի կալոշներ էր հագեց երեխու, ոտքերները սառած, կապտած, ճաքճքած, այդպես ահավոր վիճակում, ոչ լոտ եւ այլն։ Մենք ընդունեցինք այդ երեխին իհարկե վարչակազմի եւ ոստիկանության գրությամբ, եւ հետագայում ահագին ժամանակ հետո ինքը եկավ հայտնվեց, թե սենց ունեց երեխեքի, ես ուզում եմ տանեմ, եւ վերջերջո տվեցին, վարչակազմը տվեց, իրենք ինքը տարավ երեխեքին, գնաց գառնի։ Գնացիկ գառնի երեխաներին վերցնելով, այստեղ ավարտեցի խոսքը։ Իսկ այդ 1-2 ամիսը որտեղ էիք դուք, որ հանձնել էիք փոքր քրոջը։ Ես մեկ ամիս եմ բացակայել, ոչ թե այդ ամիսը ուրեմն ասեցի գնացել էի աշխատանք ու բնակարան վարձելու, աշխատելու, որ ես գայի երեխաներս հետ բե, որովհետև այնտեղ դպրոց չկա, լուրջ չկար, ոչ մի նորմալ ապրելու հնարավորություն չկա, զարմանում եմ, որ քույրիկս էտե ոնց է կարում ապրի իր փոքր երեխայի հետ։ Եթե իմ երեխաների համար չէ, որովհետև ես եթե այսինքն ձեզ համար օրինաչափ էր այն, ինչ որ պատմելքի առաջ պարոն Քոչարյանը։ Այո, պարոն Քոչարյանը չի ասում։ Ոչիլը, կալոշները, ճաքճքած։ Ինքը ճիշտ էր ասում, որտեվ այդ մի ամիսը իմ քույրիկը նորմալ էր չի պահել երեխաներին, դաժե անգամ փեսած փիչի շիշով երեխայի հետևը վառել էր։ Ինչքան գիտեմ, շռամներ պետք է ինձ թվում է շատ ճիշտ որոշում եք այցել գիշերօթիկ տանելով, եթե չի կարողանում պահել։ Ադրություն դարձրեք, որ գիշերօթիկ երեխաներին տեղափոխում է ոստիկանությունը, այսինքն դեռ հասկանալի չի, և չմանրանասած պարոն Քոչյանը, ահա զանգ է եղել, տիկին Նունեն է կամ հայտնել, որ երեխաներին տեղափոխեն հատուկ հաստատություն, բայց որ ոստիկանությունն է խառնված եղել, դա արդեն ինչպես հասկացաք միանշանակ է։ Գառնի տեղափոխվում եք ինչի համար։ Ես երբ որ Լաչինից եկա Գորիս աշխատեմ, հավաքարար էի աշխատում, փողոց էի սրբում, կոմունալ բաժնում, ընկերուստաներ մնում էին։ Իր մոտ աշխատող Ռիտայի քույրիկները, Շուշան ու Ալետը, որ գագուցեցան աշխատող ամանգալի, Ալետն ու Շուշան ասում են, մենք տեղը գիտենք, կովկիտ, լավ կովկը թողա, աշխատողա, ինքն էլ մենակ ապրում կգա, կաշխատի, կմնա։ Գալիս են Ալետն ու Շուշան ընկերուհուս տուն, որ արի գնանք մեր տուն, ճիշտ չեն ասում, ես աշխատանքի պետք է գնայի։ Գնացի գագուցեցան, էտե տեսա,
հասին գագուզազանը կիլագարնից, աշխատող ամանգալի կետաս կաշխատես, ասի չէ, ասին խի ինդե լավ կլնի բան, ասի մեր եխեքը լաչին են, ես չեմ կարա, թողեմ հասնեմ եսին որտը, ես տեից շուշուտ եմ գնում եմ երեխեքին տենալում, ինչև ես հետ վերցնեմ։ Գագուզազան ասեց, արի, որ վարկյանին ցանկանաս, երեխեքդ քո մոտ կլինեն, եթե դու իրոք քեզ մայրական իրավունքից չեն զրկե, դու այդ իրավունք ունես, գնում ես, ուրեմն որ երոպեին ուզես, քո երեխեքը քո հետ կլինեն, ես քեզ էդի խոստանում եմ։ Գնացինք, մի երկու-երեք ամիս չեմ տեսել երեխեքին, արդեն որ իրանց մոտ աշխատում էի, գնացածս տարին, օգոստոսի 10-ն էր, ասի գագուզազա, բա չեմ բերելու երեխեքին, ստե պետքա դպրոց գնան։ Ասես գնալու ես, ոնց չես գնալու, օգոստոսի 10-ին փող ատվել, ես գնացել եմ Գորիս, ընկերուս վերցել եմ, գնացել եմ Լաչին, նույնիսկ պարոն Քոչայրյանը երեխեքիս չէր տալ ընդհանրապես, դեմ էր որ երեխեքիս։ Բայց գագուզազայի խոսքերին ինչի էիք հավատում։ Այսինքն ինքը ինչ լիազորություններ ուներ, որ դուք հավատում եք իր խոսքերին։ Է, բա ում հավատար, Անի։ Ում հավատար իրականում։ Ասեմ ինչի։ Կայնալ մարդիկ։ Ասեմ ինչի հավատում, որովհետև ինձ հեշտ էր ուղակի։ Ներեգություն ուղիղ հարցիս համար Գագաուզյաձյայի հետ էլ էիք կապի մեջ։ Չէ, ես ինքինց համար հարազատ հորպեսը։ Ինքը միչև հիմա էլ իրա հետ մենք շատ լավ կապերի մեջ ենք, երբ որ ես ինչ որ հարցերում նեղում եմ կամ չեմ աշխատում երեխեքին տուն բերելու հնարավորություն չունեմ, ինքը տանում է երեխեքին իրանց մոտ։ Երեխաներին բերում եք ձեր մոտ, մի քիչ հարաբերական է ասված, որովհետև բերում եք այստեղ ձեր կողքին, բայց միևնույն ժամանակ տեղափոխում եք կրկին հատուկ հաստատություն։ Գիշերութիկ են սովորում, հա, միայն նրա համար, որ համ ես չեմ կարող իրանց այս պահին ֆինանսական տալ նորմալ դպրոց, որ ես գրքեր առնեմ, չգիտեմ, եւ այլ, մեկ էլ զուտ նրա համար հիմնականում, որ սովորեն, ես չեմ կարող նստել իրանց հետ պարապել։ Ոչ ես նորմալ գրել կարդալ գիտեմ, որ նստեմ սովորացնեմ, ոչ էլ ժամանակ ունեմ, որտեվ ես ասենք աշխատում եմ։ Երեխաները այսօր Երևանի համար երկու հատուկ օժանդակ դպրոցում են, որտեղի փոխտնօրենի պարոն Համլետ Ղազարյանի հետ մենք ևս ունեցանք զրույց, ահա նայեք էկրանին։ Միստուն են տեղափոխվում իրենք, վարձով սեղը դեռ տարբեր տեղ են ապրել միջև հիմա, միջակը շատ վատ է, ծանր է, մենք ինչքան որ կարողանում ենք այդ երեխեքին և խնամքի հասնենք լուծում առավել ևս ուսման ու դասերակության։ Ինձ էլ ոնց որ վատ առողջ է, միշտ ինչ-որ դժվարանում է գալ երեխաներին տուն ուղեկցել, երբեմն գալիս տեսնում գնում է դպրոցում, այդպես։ Մեզ մոտ հատուկ մանկարներ են, հատուկ կրթություն ստացած, որոնք մասնագիտացված են նման մտավոր երեխան խնդիրներում մտցող երեխեքի հետ աշխատելու համար։ Ինքը շատ ուշադիր ծնող է, բայց այս տնտեսական պայմաններում նա ահավոր դժվարանում է երեխեքի խնամքի կազմակերպել։ Նրանք ծանրապետական բժշկական մանկավարժության հանձնաժողովի գնահատմամբ ունեն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք և ուսումնական ունակությունների խանգարումներ ունեն։ Լեզվով դպրոցը մասնագիտացված է հենց նման երեխեքին կրթության ու դասերակության համար։ Նրանք սովորում են մեզ մոտ հատուկ ծրագրով, որը տարբերում է հանրակրթական դպրոցի ծրագրերից։ Այս բոլորը հավանաբար գալիս է ոչ միայն իրենց մտավոր վիճակից, այլ նաև իրենց ընտանիքի տնտեսական վիճակից։ Ստրեսներ, իրենց թերսնում, ֆիզիկական պատճառներ, պայմաններ, այդ բոլորը համադարձում են նրանց զարգացման աշխարհը։ Ինչ է նշանակում հատուկ կրթությունը, ինչու երեխաները հատուկ կրթության կարիք ունեն։ Դե իմ երեխեք շատ ընդունակ են, իրանց հետ հատուկ պարապելա պետք։ Առանձնահատուկ կրթության պայմաններ, հա, ունեցող երեխաները, ինչպես նշեց նաև տնօրենի խոսքերից ակնհայտ էր, շատ դեպքերում սա առաջանում է նաև մանկավարժական բացի թողի վիճակից, այսինքն երբ որ երեխան ունի սենզիտիվ զարգացման փուլեր, այնտեղ իմացական ոլորտն է, հույս, հաղորդակցում եւ այլն, որոնք որ բաց են թողնվում, հաջորդ փուլ արդեն երեխան տեղափոխվել չի կարողանում, դրա համար առանձնահատուկ կրթության պայմաններ են ապահովում երեխայի համար, որպեսզի երեխայի մոտ այդ բաց թողնվածը տեղ հասցվի։ Նշվեց խոսքում, որ մտավոր զարգացման որևէ խնդիրներ չունեն երեխաները, ուղղակի բաց է թողնված, այդ բաց թողնվածի համար առանձնահատուկ է կազմակերպվում, այսինքն սովորական պայմաններում երեխան չի կարող յուրացնել եւ հատուկ պլանով աստիճանաբար մոտենում են հեշտից դեպի բարդ անցումով երեխան, որպեսզի կարողանա յուրացնել այն ծրագիրը, որը որ նախատեսված է։ Եվս մեկ դաթար մեր եթերում, որից հետո մենք գալիս ենք կրկին ակնհայտ, բայց անհայտ իրավիճակի, որում այսօր ապրում է
Մարտիկին Շուշանը։ Բարի գործերի հիշատակը վառ պահելու ամենալավ եղանակը դրանք կրկնելն է։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում և Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում մշտապես պատրաստ են ձեր կողքին կանգնելու։ Եթե դուք էլ հարգելի հեռուստադիտող ցանկություն ունեք միանալու մեր գործին, ապա օգտվեք այն կոորդինատներից, որոնք այս պահին տեսնում եք ձեր էկրանի ներքևի հատվածում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Տիկին Շուշանիկ, ես առաջարկում եմ մի տեսանյութ շաբաթ կիրակի, գրեթե բոլոր շաբաթ կիրակիները երեխաները ձեզ մոտ են լինում։ Այո։ Եվ մի այդպիսի շաբաթ կիրակիներից էլ Կիսաբաց լուսամուտները հյուր գնաց Տիկին Շուշանիկին։ Եկեք նայենք մեր տեսանյութը։ Այսօր իմ կյանքի ամենաերջանիկ օրերից մեկն է, որ իմ տանիքի երեխաները իմ կողքին են։ Երևի ցանկացած մոր համար դա ամենաերջանիկ բանը պետք է լինի, երբ որ ինքը իր երեխաների հետ է լինում։ Ես իմ երեխաներից անկոմ ոչինչ չունեմ, անկեղծ ասած չեմ էլ ուզում ունենա։ Իմ ունեցած, իմ հարստությունը, իմ բարեկամ, իմ ամեն ինչ իրենք են իմ համար։ Ես ստիպված եմ իրենց իմ երեխաներին տալ գիշերօթիկ, միայն նրա համար, որ ես չեմ կարող իրենց համար տաք ճաշ ամեն օր ունենալ, սովորացնել։ Հուսով եմ, որ մի օր դա կարող եմ իրականացնել, իրենց կարող եմ ապահովել լիարժեք երջանիկ կյանք։ Ու ինչ եք փորձում անել այդ լիարժեք երջանիկ կյանքն անել ապահովելու համար։ Աշխատել, ինչպես աշխատում էի, միամիտ։ Հիմա չունեք այդ աշխատանքը։ Չէ, չեմ աշխատում։ Աշխատել, մեկել, ինչ որ մի կերպ 4 անկյուն, 4 պատ ստեղծել նրանց համար, մնացածը կամաց-կամաց կկարգավորվի։ Տեսնենք թե նույն հարցի եւ առասարակ իրենց ներկայի ու ապագայի մասին ձեր երեխաները ինչ են մտածում։ Նելսոնն ու Էրիկը։ Ես իմ ընտանիքին նկարեմ, կներգրավեմ մամայիս, աղբորս, քրոջս։ Ես ուզում եմ, որ մեր ընտանիքը երջանիկ լինի։ Պապայի մեջ շփում չկա բաբշե։ Մենք հետո մեզ տատենց տունում, տատենց տունում։ Արավոտը գրելում եմ, նվասվում եմ, հետո եթում եմ խաղասերակ, հետո վերևի դասերակի հետ եթում ենք ճաշարեն, եթում ենք ֆիզկուց, ու դեթում ենք դասեր անելու։ Ես պապարի շատ եմ հարգում, սիրում, ուզում եմ պապարի ասեմ, որ լավ է դի, մեզ չմորանա։ Իսկ հիշում է երեխաներին հայրիկը։ Երբեք, երբեմն ես եմ զանգում, երեխեքին ասում եմ խոսացեք, ժամանակ չեն էլ խոսում։ Իսկ ձեր սիրելի սկեսուր սկեսրայրի հետ էլ շփում չկա։ Չէ, երբ որ զանգում եմ, չեն պատասխանում, անջատում են, անպատվում են։ Ինչու՞։ Դե իրանց տղային ես եմ թողել, ես եմ տանից անել, երբ որ ինքը աղջկաս հայհոյեց։ Գրետային։ Գրետային։ Տանից անելը որն է, այսինքն իր հայրական տանից դուրս է քան։ Ոչ։ Մենք Վարձով էինք ապրում։ Սեպտեմբերի 1-ին աղջիկս գնաց դասի, 2-ին գրքերը ձեռքը, չեքը 2000 դրամ էր, դե երեխա էր 20000 էր հասկացել, բերեց, ասեց մամա, ես գրքերը ստվել են 20000-ը։ Ես ասիտա չէի աշխատում է ժամանակ, ասիտա Արտուր հայրիկիտ, թողտա, դե լինայի, գրքերը վերցրեց, շպրտեց հայհոյելով, ասաց քեզ էլ գրքերը տել ու սուշչու ուտել։ Լավ, մեկ ուրիշ հարց տամ, դուք ձեզ կայացած մայր համարում եք։ Երևի հա։ Երևի փորձեք կայանալ որպես մայր, ինչ չեք ստացել տակ ձեր երեխաներին։ Եվ երկրորդը, ինչ աշխատանք եւ ինչ մոտավորապես ինչ գումար է անհրաժեշտ, որպեսզի կարողանաք պահել երեխաներին։ Ինձ համար ցանկացած աշխատանքը մեկ է։ Կլինի հավաքարար, կլինի աման լվացող, հիմնականում մատուցողով եմ աշխատել շատ տարիներ։ Ո՞նց գումար է անհրաժեշտ ամսական։ Երևի մի 150000, որ ես նորմալ տանվարձ հոսանք, երեխաներին առնել, հագցնել, ուտել։ Իսկ այդ 150000-ի մեջ մտնում է երեխաներին տուն վերադարձնելը, թե նրանք շարունակելու են մնալ հատուկ դպրոցում։ Ոչ, ամեն ինչ։ Եթե ես հիմնական աշխատանք ունենամ, եթե ես հիմնական աշխատանք ես ձեզ մի հորդոր ունեմ, նայեք։ Մենք մեր ծնող կոլեգասը հարցրեց ձեզ, արդյոք դուք հաղթել եք ձեր մորը, թե չէ։ Հարցի պատասխանը գիտեք որնա։ Մենք մեր ծնողներին
ծնողների սխալները կամ պիտի ներենք, կամ պիտի մտածենք, որ հաղթել ենք, այսինքն մենք այդ սխալերի միջով անցել ենք ու չենք անում։ Երրորդ տարբերակը չկա։ Քանի դեռ այդ երկուսից որևէ մի հարմար տարբերակ դուք ձեզ համար չեք ընտրել, դուք անընդհատ կրկնելու եք ձեր մոր վարքը։ Կրկնելու եք մի գուցե ավելի վատ, մի գուցե ավելի բարդացված։ Այդ պատճառով խնդրում եմ, ուղղակի ընտրեք ձեզ համար ամենահարմարը, կամ հասկացեք, որ դուք վեր եք այդ ամեն ինչից, ինչի մեջով դուք անցել եք ձեր մանկության ժամանակ, ու ձեր երեխաներին մի թույլ տվեք, որ այդ ամեն ինչի միջով անցնեն, կամ ուղղակի ներեք ձեր մորը։ Տիկին Շուշանիկ, ուրեմն մայրություն եմ ձեզ մաղթում, որ վերագտնեք մայրը եւ բարի եւ հոր հանդեպ դրական վերաբերմունք սերմանող առաջին ավելի բարձր դասով, որքանով էլ հայրը թույլ լինի, չգիտեմ ինչ, խնդրում եմ դուք ուշադիր եղեք այդ պահին, այդտեղ դուք պետք է իրոք բարի եւ թույլ կին լինեք, որ թույլ տաք եւ ինքներդ հորդորեք հայրական շփումներին, դրանք շատ անհրաժեշտ են գումարից, ընտանիքից, մնացածից ավելին։ Իսկ ինչ վերաբերում է ձեր սոցիալական կերպարին, ձեր շփումները երեխաների հետ, փորձեք ավելի հետաքրքիր դարձնել։ Իրենք ձեր կարիք են, նախկին մանկական ռոմանտիզմի կարիքն ունեն, այն որ ուզում էիք արտիստուհի դառնալ եւ այլն։ Կարգավորեք ձեր շփումները, իսկ գումարը միշտ էլ պակաս է լինում։ Ես կուզեի ավելի շուտ վերադառնանք իրականություն, խորհուրդներ տալով, հիմա իմ կարծիքով չեն կարող ինչ-որ բան ասել։ Դուք 12-13 տարեկանից ձեր կյանքը քաոսի եք վերածել, չգիտակցելով գուցե, ինձ թվում է դա հոգեբան պետք չի լինել, որ հասկանա ձեր պատմությունից, որ դուք ունեք լուրջ խնդիր հոգեբանական, ու հիմա դա քիչա ձեր երեխաների կյանքն էլ է քաոսի վերածել։ Ես ամեն ինչի մեղավորը ձեզ եմ տեսնում այն, դա ասում եմ ձեզ, որովհետև դուք ուղղակի չեք գիտակցում, ինչ դուք քո շուրջ երկրը ասես ճանապարհորդություն եք կատարել, ուղղակի այս մի փոքրիկ հանրապետությունում ամեն ինչ անելով, որ ձեր կյանքը փչացնեք, այնինչ դուք արեք մեկ տեղ մնայիք ու ինչ-որ բան, ինչ-որ աշխատանք գտնել, ու դուք ունեցել եք դա, ուղղակի չեք գնահատել, իմ կարծիքով դուք չեք գնահատել ոչ մի բան ձեր կյանքում։ Ծնողին քննադատելը շատ հեշտ է, այսօր դուք եք ծնող, ձեր երեխան էլ ձեզ է քննադատելու վաղը, որ դուք իրեն գիշերօթիկ եք թողել։ Այսինքն դուք մի պահ կանգ առեք ու հասկացեք ինչ եք անում, չունեք կրթություն, բայց ես թվում արդեն ձեր տարիքը ինքանա, ձեր կյանքի փորձը ինքանա, որ դու կարող եք ձեր սխալները գիտակցել ու դրանց վրա փորձեք ձեր կյանքը դասավորել։ Եվ ի վերջո, ուրեն ձեր 7 քույր եղբայր ունեք, չէ՞, դուք ասիք 7, չէ՞, այնտեղ քանի 4 քույր ունեք, հա, ինչքան եք ասել։ 6 քույր ենք, 2 քույր։ Ուրեն այդ հարազատները, ինձ այդ է հուզում, ուրեն ինչ հանդարպես կատարում, ինչ անտարբերություն է, եթե ընտանիքի անդամն է, մյուս ընտանիքի անդամի հանդեպ անտարբեր, մենք մյուսներից ինչ ենք պահանջում։ Ու այս դեպքում, ինձ թվում է, ես պետք է կոչ անեմ այդ անտարբեր ձեր ընտանիքի անդամներին, ձեր քույրերին և եղբայրներին, որ իրենք փորձեն ձեզ օգնել։ Չի կարելի դժբախտության մեջ թողնել մարդուն, ես ձեզ համ մեղադրում եմ, համ խղճում եմ, համ ուզում եմ օգնել, ու ձեզ մենակ կարող օգնի ձեր հարազատ էլ եմ կօգնում, որտև մեզ միշտ օգնության է գալիս մեր ընտանիքի, օգնության են գալիս ընտանիքի անդամները։ Ու ես կոչ եմ անում ձեր հարազատներին, որ իրենց մեջ մի փոքր խղճի զգացում արտնացնեն ու ձեզ օգնության ձեռք մեկնեն։ Այսքանը։ Խնդրեմ լինիք։ Էդգար ջան, շատ կարևոր բան եք նշում, ուրեն հարազատները, բայց մինչև հարազատներին անդրադառնալը պիտի հասկանանք ինչ հարաբերությունների մեջ են, հա։ Կարծում եմ, որ Տիկին Շուշանա, իսկապես այդ դեռահասության դժվարությունը չկարողացաք ձեր կյանքում հաղթահարել, առաջացավ խորը կոնֆլիկտ ընտանեկան հարաբերությունների դեմ, պայքար եւ սոցիալական նորմի խախտում շարունակվեց մինչև այս տարիքը, նույն պայքարը, նույն խախտված հարաբերությունները։ Սա կյանքի սցենար է, որը որ դուք գծեցիք նաև ձեզ համար։ Ես բան չունեմ ասելու, որ մայրը կարևոր էր եւ առաջնային կարող էր այստեղ օգնության հասնել, բայց քանի որ դուք արդեն հասուն եք եւ պատասխանատու, մոր հետ հարաբերությունները, մոր սխալները որպես այդպիսին հոգեբանորեն պիտի թողնենք անցյալում։ Հիմա դուք պիտի արդեն փոխեք ձեր կյանքի սցենարը, վերցնեք ձեր վրա պատասխանատվություն, մայրական խորը զգացողություններ եւ նախկին հարաբերություններում ինչը որ արել եք եւ հասկանում եք, սա է պատճառը, որի հիմքով այժմ ես մնացել եմ մենակ, որոշակի փոփոխություններ պետք է այդտեղ առաջ գան, եւ ամբողջական հարաբերությունները կարծում եմ սա ինձ արդեն բարելավեն։
Ձեր պատմության եւ յուրաքանչյուր դրվագից առաջ ակնհայտ է, թե դրա հաջորդ քայլը ինչ պիտի լինի։ Գոնե մարդկության մեծամասնության համար, բայց ձեզ համար կարծես դա անհայտի ցուցակի հերթական տողն է եղել։ Ես կխուսափեմ ձեզ որևէ խորհուրդ տալուց, անկեղծ։ Գիտեք ինչի, որովհետև ձեր պատմությունը ցույց է տալիս, որ դուք երբեք դրա կարիքը չեք ունեցել։ Երբեք եւ որևէ մեկի կողմից, թե ներկա, բայց բացակա հարազատների, թե մարդկանց, ովքեր կյանքի որոշակի փուլում ձեզ ձեռք են մեկնել եւ փորձել ստեղծված իրավիճակում ինչ-որ մի բանով օգտակար լինել։ Մաղթանքս մեկն է, որպեսզի կարողանաք իրագործել ձեր ցանկությունները։ Դուք հստակ գիտեք, թե ինչ եք ուզում։ Այսօր այսքանը։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։